Ինչպես նշեցինք, այսօր առավոտյան հատկապես հարավային ուղությամբ հակառակորդը նորից ձեռնարկել էր լայնածավալ հարձակման փորձ, կիրառելով մեծաթիվ ուժեր, զրահտեխնիկա եւ այլն։ Օրվա ընթացքում նույնիսկ իրենց հաջողությունը փորձեցին հերթական անգամ ամրագրել տեսանյութերով հայկական ուրեմն ստորաբաժանումներում իրենց գտնվելու եւ այլ ապացույցների չակերտավոր, բայց դա հերթական են օրինակներ, որ փոքրիկ հաջողությունները, ժամանակավոր հաջողությունները փորձում են ներկայացնել որպես մեծ հաղթանակներ։ Մեր զորքերը, մեր զորքերի հրամանատարները, ուրեմն մարտավարական հնարամիտ գերագետ խուսավարումներով, ինչի կապակցությամբ բազմիցս ասել են, որ առանձնահատուկ պետք չի շեշտել որևէ դիրքի, նահանջի, զորաշարժի, թևանցման կամ շրջանցման մասին մանրամասները, գերագետ գործողություններով հակառակորդին կարողացել են ուրեմն մեծ կորուստներ պատճառել եւ հետ շպրտել, մոտավորապես 200 եւ ավելի զոհ են տվել միայն հարավային ուղությամբ միայն այսօրվա մարտերի ընթացքում։ Մարտերը բավականին թեժ են եղել, բայց մեր կողմից կատարվել է շատ գերագետ խուսավարում, եւ հիմա թող փորձեն նույն կերպ ցույց տան իրենց հաջողությունները։ Այսօրվա ընթացքում հետ են շպրտվել բավականին մեծ կորուստներով։ 3-1 ակնհայտ եղանք մատաղիցից խուճապար փախչող ադրբեջանցի զինվորներին։ Այո, տեսանյութը 3-1 ցուցադրեցինք։ Ըստ էության այսօր էլ նույն բանը կատարվում էր հարավային ուղությամբ, միայն այն տարբերությամբ, որ այս պահին ուղղակի տեսանյութ չունենք հարավից ցույց տալու։ Մենք պաշտպանողական մարտեր են վարել, նստած տեղները, ու հակառակորդ հերրից խփումա, դու հետ ես քաշում անընդհատ եւ չի ստացվում։ Ամսի 5-ից 6-ը, երբ որ հակառակորդը արդեն մի թևը Ջաբրայելի բերանն է, մյուս թևը Հադրութի Բանաձոր գյուղերն ա վերցրել, երրորդ թևը գնում ա դեպի Խուդաֆերին։ Կապումա պարոն Փաշինյանը սելեկտրով Օնիկ Գասպարյանի հետ, որ ծեր գեներալները սենց բան են ասում։ Ինքը սենց խոսում ա բան, ես միջամտնում եմ, ասում եմ, լսի, եթե դուք կարում եք այդ տարածքում պաշտպանություն կազմակերպեք, կանգնեցնեք հակառակորդին, կարանք եւ չանենք, բայց եթե դա չի լինում, ապա մեր միակ քայլը մնում է այդ քայլը։ Մարդը ասում ա, որ չի լինում, մենք չունենք ռեսուրսներ, որ դա կանգնեցնենք հակառակորդին Ջաբրայելի եւ այդ երեք ուղություններով, այսինքն մնում ա Խորադիս, քան Խորադիս Լալա Թափեն 9-ից 10 կիլոմետր տեղից հեռու է։ Սա այն բնակավայրերն են, որտեղ վերջին 2-3 օրերի ընթացքում ընթանում են դիվերսիոն խմբերի չեզոքացման աշխատանքները, եւ այդ աշխատանքները շարունակվում են մինչ այսօր, մինչ այս րոպեին։ Սա այն բնակավայրերն էին, որոնք մի քանի օր առաջ մաքսիմում հարձակողական պոտենցիալի ժամանակ Ադրբեջանի զինվորները ձգտել էին հասնել Բերձոր եւ հետ են մղվել այս ուղություններից։ Սրանք այն ուղություններն են, որտեղ ակտիվ մարտական գործողությունները շարունակվում են այս պահին եւ նախորդեւ օրերին։ Օջախային մարտեր հիմնականում։ Սա այն մաքսիմում, ուրեմն ուղենիշային բնագիտներ, որտեղ Ադրբեջանի զինվաճուրը փորձել էին դուրս գալ մինչև Հայաստանի Հանրապետության սահման, որտեղ այս պահին շարունակվում են ընդհանուր մարտական գործողությունները։ Կարմիրով նշված ամբողջ հատվածը Ադրբեջանի զինվաճուրի վերահսկողության տակ, թեգուս ժամանակավոր գտնվող տարածքներն են՝ հարավում եւ հյուսիսում։ Եվ սա հյուսային հատվածն է։ Իսկ ընդհանուր քարտեզի վրա ամբողջական երևում է այս հատվածը։ Քարտեզը փոփոխական է, մշտական չէ, որովհետև ինչպես նշել եմ, մարտական գործողությունները նախ օջախային են, երկրորդ դրանք արագ փոփոխվում են,